Էլինաս նվեր ա ստացել, կարելի ասել, իմ հետևորդուհին, բայց հիմնականում ամենաշատը սիրում ա Էլինային։ Էլինայի համար նվեր ա ուղարկել տիկին Մարիամը, որի համար անչափ շնորհակալ եմ։ Հիմա գնում ենք աղջկաս նվերը վերցնենք և գանք։ Այնտեղից արդեն տուն ենք եկել և տեսեք, տիկին Մարիամը ինչ է ուղարկել Էլինայի համար և ոչ միայն։ Տիկին Մարիամը։ Նայ։ Կոնֆետ է ուղարկել, կոնֆետ ա։ Դու ես բացել։ Այդքան։ Դու ես բացել։ Ահա։ Տեսի, բացի։ Դեռ չկա։ Ա, այս փոքրիկ sense կտրենք։ Ես։ Անուշ հոտը եկավ։ Կոնֆետների, մալայդեց։ Մի տեսակ ոնց որ ծամոն է, մի։ Վաու։ Ռայ։ Շնորհակալ եմ շատ, տիկին Մարիամ ջան, անչափ զգացված եմ։ Աստված օրհնի ձեզ։ Էս մի տեսակ ոնց որ դեղի նման է։ И лимоны։ Վիտամին C է, առանց շաքարավազի։ Անչափ զգացված եմ, շնորհակալ եմ, միշտ քաղցրի մեջ մնաք։ Եվ այստեղ տեսեք ինչ ա ուղարկել իմ աղջկա համար, տիկին Մարիամը, Աննա ջան, Էլինային։ Շատ-շատ եմ սիրում, ասում անդադ ուզում եմ վլոգները նայել ու Էլինային տեսնել, հələ նայեք ինչ լավն ա։ Մեկը մեկից սիրուն, սիրուն աղջկաս պոչիկները կկապեմ։ Ինքը չի սիրում, որ իր մազերին կպնում է։ Նայեք ինչ լավն ա։ Անչափ շնորհակալ եմ, տիկին Մարիամ ջան, զգացված եմ շատ, շատ, շատ։ Տարբեր գույնի, տարբեր չափերի, ծաղիկներ, մրգեր։ Ինչ ա եղել։ Հա, լայ տիկին Մարիամին ասա շնորհակալ եմ շատ։ Նվերների համար։ Համար։ Նվերների համար։ Համար։ Մամա, բացե՞ս։ Արի բացեմ։ Հա, ջան։ Ահա։ Ինչ ա։ Если лимонад, то вкус страшный. Мама, это клубники. Клубники, ա։ Հələ նայեք։ Ապրես։ Բայց ինչ ա։ Апельсины. Էս ինչ ա։ Оранжевый. Оранжевый. Мама, это сколько видов? Էս ինչ ա։ Это цыплёнок. Нет. Нет. Апельсин. Լիմոն։ Лимон. Էսի ապելսին, էսի լիմոն ա, это клубника։ Էս ինչ ա։ Так, мама, это... Арбуза. Ապրես։ Мама, смотри, сколько видов. Քանի տեսակ է։ Էս ինչ ա։ Տիկին Մարիամ ջան։ Կամ Մարիամ մորքուր ջան։ Տատիկ չենք ուզում ասենք, որովհետև տիկին Մարիամը տատիկի նման չէ։ Բացեմ։ Հա։ Հիմա աղջիկեք ջան, շերտն ա թխվում։ Շոկոլադ է բիսկվիտի մեկ շերտը թխել եմ։ Ինձ են պատճում։ Տիկին Մարիամ ջան, էս պաչիկները քոնն ա։ Ոխ, ապրես։ Շնորհակալ եմ շատ։ Մի լիստ աղջիկեք ջան արդեն թխած ա, երկրորդն է թխվում ա, նայեք։ Ուզում եմ սնիկերս պատրաստեմ, իրիս արդեն պատրաստում եմ և ուզում եմ վիլյուրապատ եմ, հələ տեսնեմ, առաջ անգամ եմ վիլյուր անելու, տեսնենք ոնց կստացվի։ Անչափ շնորհակալ եմ աղջիկեք ջան, շնորհակալ եմ էս քաղցրության, էս վերաբերմունքի, Էս հարգանքի համար ի սրտե զգացված եմ։ Բոլորիդ անչափ սիրում եմ, գնահատում եմ։ Եվս մեկ անգամ փառք Աստծո, շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ ձեզ, ձեզանով եմ շրջապատված։ Էս նրա համար չեմ ասում, որ ինձ քաղցրեղեն եք ուղարկում, նվերներ եք ուղարկում, այլ իսկապես դուք անչափ սիրված և գնահատված եք իմ կողմից։ Ես ձեր հետ այնքան կապված եմ, կարելի ասել, իսկ իմ սեփական հարազատների հետ այսքան կապված չեմ։ Աղջիկների հետ, որ նոր սկսում եմ շփվել, միանգամից անցնում են Դույաննա ջան, ասում է, մենք քեզ այնքան լավ ենք ճանաչում, այնց ես ներկայանում, որ մենք զգում ենք ձեր տան անդամ մեզ, դրա համար էլ դուքով չենք խոսում, ասում ինչ դուք, մենք մի մեծ ընտանիք ենք, առանց դուքի, առանց որևէ այսպես պաշտոնական ձևերի։ Աղջիկեք ջան, դուք որ չլինեիք, իմ ալիքը չէր լինի, ես որ չլինեի, դուք չէիք լինի կողքին, այնպես որ մենք մի տան անդամ ենք, ու այս բոլոր քաղցրությունը, այս բոլոր համեղությունը ձեզ եմ ուղարկում։ Ինչ ես ուզում։ Ինչ։ Էդ վիտամին C է, շատ չի կարելի տանել։ Ցե աղջիկեք ջան։ Պակա։ Հավաքվենք, տորթը թխվի։ Կրեմները պատրաստ են ու արդեն, չգիտեմ, զարդարելու ընթացքը կհասցնեմ նկարահանեմ, թե չէ, ամեն դեպքում կփորձեմ ինչ-որ կադրեր տեղադրել ձեր համար։ Սովորելու ընթացքի մեջ եմ, համ ուզում եմ արագ թխվի, համ ուզում եմ դուրս գնամ գործ անեմ, համ էլ ուզում եմ տորթը հավաքեմ վերջացնեմ։ Ամեն ինչ ուզում եմ, տեսնենք, որ մեկից կսկսեմ։ Արդեն հավաքել եմ տորթս, նայեք բարձրությանը, հիմա մի հատ կրեմը պատում եմ։ Հետո նոր արդեն կհարթեցնեմ։ Կարագ վերևից սկսեք, կարագ ներքևից սկսեք։ Այնց ենք անում, որ հավասարաչափ Էլինա, մաման ի՞նչ է անում։ Էգուց ո՞ւմ ծնումն ա։ Չէ։ Արմեն։ Քեռի, ապրես։ Էսի Արմեն քեռի ծնունդն ա, Արսեն քեռու ծնունդը արդեն անցել է կյանքս։ Մամա, Զինա։ Ի՞նչն ա քոնը։ Ի՞նչն ա քոնը։ Ուզում եմ հասկանամ։ Կրեմը թող։ Էս աղջիկը կրեմակեր ա։ Տորթը, աղջիկներ ջան, 22 սանտիմետր տրամագծով եմ թխել։ Մաման դուտի տորթ։ Աջան։ Մաման դուտի տորթ։ Ամա դի չէ։ Արմեն քեռին չուտի։ Տա։ Խի։ Պատամուտը ագայնա տորթ։ Հա։ Ալայդո։ Ազեսինի։ Զինուտը ու բաշ։ Ամին։ Դու բա։ Գնանք Արմենիա։ Нет։ Արմենիա, մայա։ Ինչի՞։ Ինչի՞ չգնանք։ Լենա։ Հա։ Լենա։ Ո՞վ գնաս։ Ես։ Потому что вона. Тата ամերա։ Նա լա դու ամերա։ Նա մը։ Նա։ Մամա, ապանա։ Բանան ես տեսել։ Սա բանան։ Դա բանան Մի հատ դուք հարթեցմանը նայեք, որ ես ոչ մի գրամ էս կողմ էն կողմ չեմ տարել։ Այստեղ մի երկու տեղ է։ Մամա, надо помыть։ Սպասեք։ Ինչ ես ուզում։ Ինչ դրեցի դանակս։ Папа, надо помыть։ Рука помыть ես։ Надо помыть։ Հա, հեսա, լուսո վարեմ, рука помыть է։ Հա, դա։ Հա։ Всё? Հա։ Հա, մամա, տունն արդեն, ադը դերինգե։ Հա։ Լավ կերան, լավ կշտացա։ Սովակի մասկան դա դարի։ Սիրուն եղավ։ Էլի հերեսը կքաշես ան։ Հա։ Տեսա՞ր, Գեորգ։ Հա։ Բացի նայե։ Մի հատ էս սառի։ Բարի առավոտ, աղջիկներս։ Առավոտ շուտ է մեր մոտ։ Եվ ինչ եմ անում, պատրաստում եմ լոբին ցանել։ Միայնակ եմ այսօր։ Գեորգին գործի է։ Հələ եկեք մի հատ ձեզ էս գեղեցկությունով հիացնեմ ու անցնեմ գործի։ Ընդամենը երկու օրվա մեջ, բայց էս ծառը պարկում է, ինչ անեմ, որ չպարկի։ Յասամաններն ա։ Ոայ, սիրուն, հոտիկ, հոտիկ, անուշ էլ հոտ ա գալիս։ Մեզ մեկին նայեք, բա։ Այսօր անպայման տուն կտանեմ։ Ինչ սիրուն ա, բա հոտը։ Էն մեկը արդեն ցույց եմ տվել։ Ինչ ենք անում, գնում ենք լոբին, ցանում ենք աղջիկներս։ Երեխեքս տանը խելոք իրանց համար խաղում են։ Իրար հետ հետո կգնանք կոֆե կխմենք, որ նայեմ կոֆեին պետք ա գորշ չանեմ։ Հիմա սենց փոսիկներ պիտի բացեմ։ Այս սենց փոսիկներ ու գցեմ սերմերը։ Այստեղ մի տեսակ չոր ա։ Կարող է այստեղից սկսեմ։ Թե նույնն ա։ Այս սենց սիրուն։ Մի խոսքով, այտենց սիրուններս, անցանք գործի։ Ահավոր շոգ ա, երեկ ու այսօր ահավոր եղանակ ա, վառում ա մի տեսակ արևը։ Ոնց որ էս ա շունչդ կկտրի, կընկնես հողի մեջ։ Վլոգ, աղջիկեք ջան, մոնտաժեցի, տեղադրեցի ալիքում։ Իրիկունն էի ուզում տեղադրեմ, էտե շատ ուշ էր։ Ասեցի, լավ, Աննա ջան, թող մնա, առավոտը կտեղադրես։ Մեկ այդ ժամին արթուն մարդ չկա, որ նայի։ Ուղղակի չէի ուզում էլի այդ կանոնները խախտեմ, բայց ոչինչ, այսօրվանը այսօրվա ալիքում, փոքր ալիքում կլինի։ Դրանից փոքր ալիքը չի տուժի։ Շատ հեռու-հեռու չբացեմ։ Երկու-երկու են գցում, աղջիկներ ջան։ Եթե մեկը չլինի, մյուսը կլինի։ Ահա, հասանք։ ուրախությունով եղնի սիրուններս, ինչ ցանում եք, ինչ նպատակ դնում եք, ինչ անում եք, Աստված օրհնի, Աստծով լինի ամեն ինչ։ Ինչ աշխատանք որ կատարում եք, թող Աստված առատորեն օրհնի։ Հələ նայեք, օգնականս քնից վեր ա կացել, ուտեմ քեզ։ Երկու-երկու գցելով գալիս ա, պրիվետ կյանքս պիժամոյով, բանով։ Աչքը բացում ա, տեսնում ա կողքը չեմ։ Հա, դիր։ Два, два։ Աչքը բացում ա, դուռը բացում ա, մամ, ասում եմ, ստեղ եմ, գամ քեզ օգնեմ, ասում եմ, արի բալես։ Ինքը գցելով գալիս ա։ Նայ, չմոռանաս, բալես։ Два, два։ Ինչ անեմ։ Վայ, Արսեն ջան, մեռնեմ ջանիդ, արա։ Ես չեմ կարա այդքան։ Կարաս։ Դու գցելով արի, մաման կփագի։ Դալիկո։ Հա, հələ տենա։ Օպրես, նայեք, երկու-երկու գցում ա տղես, մալադեց։ Красавчик ջան։ Օպրես։ Հատա ավելի։ Դե գնա բեր։ Ահա, հեռու գնամ։ Ստուգելով, փագելով գնում եմ, որ հանկարծ մոռացած չեղնես, էն էլ չէ։ Մալադեց։ Ըստեղ չես գցի, Արսեն։ Ըստեղ չես գցի։ Չէ, բեր հլա։ Ստեղ ու ստեղ չես գցի։ Ստեղ, ստեղ, ահա։ Մի հատ էլ։ Իստեղ։ Դե բեր, շուտ արա։ Չէ, շոգ ա կյանք։ Որ գնանք մի հատ կոֆե խմենք։ Այստեղ, երկու հատ։ Մակարոն։ Մի հատ էլ, մի հատ էլ։ Դու անես, դու գնա այնտեղ գցի, նայ չմոռանաս, ես գալիս եմ, փագելով եկա։ Հա։ Հա, դե գցել ես, արի։ Հա, հա, արի։ Արի, այստեղից գցի, ստեղից։ Էդի գցել ես, գցել ես, մի էլ արա։ Վերցրու, մեռնեմ են մանր մատնի, արա։ Այնտեղից սիրուն գցի։ Երևում է էլի որտեղ կա, որտեղ չկա։ Դա։ Քիչ։ Один, два։ Գնանք օգնեմ տղուս։ Չեմ գնում, գալիս եմ։ Գալիս եմ քեզ օգնեմ։ Փագում ես դու։ Դե դու փագելով արի։ Հա, գցել եմ ես։ Ես գցել եմ, արի։ Քեզ օգնում եմ։ Դե փագի, ստեղ գցի։ Սիրուն փագի։ Այստեղ գցի։ Սենց արա, որ տա։ Ինչ։ Այնտեղից վերցրու։ Так, ստեղ, ստեղ գցի։ Մի հատ, հերիք ա, այն էլ այնտեղ գցի։ Է, բացի։ Հա, այստեղ գցի։ Այդտեղ ես մի հատ արդեն գցեցի։ Գցեմ։ Տեղ գցեցի։ Չէ, քից։ Երկու հատ։ Մի հատ է քից։ Всё, так գցեցի։ Մեմայոցերից, մամա։ Ինչը, դու չես կարա բացես, կյանք։ Չէ, դու իտա։ Հեսա ես բացեմ։ Համ քախան ենք անում, համ էլ մաքուր լինի, էլի, հայ ջան։ Պատասի։ Հա։ Ապապոպի։ Ապապոպ։ Խազայինս հանգստանում է։ Նստի, նստի, թող Ռոբին մնա։ Այս երկու մարգն ենք հիմա բարձրանում։ Այնքանը արդեն ցանեցինք ես ու տղես։ Ոնց ես, Արսեն։ Այ Արսեն։ Գնա մի հատ գլխագդի արի, բալե, շոգ արևը գլխիդ չտա։ Ես գնամ բերեմ։ Արի էն հով տեղը նստի։ Աղջիկներս եկա տուն, հաց սարքեցի, երեխեք հաց կերան, հիմա քնացրել եմ տղայիս և աղջկաս։ Գնում ենք մի հատ էլ սուրճ տնեմ, սուրճ խմենք ու անցնենք, նորից հողամաս գնանք, լոբին ցանենք, վերջացնենք։ Քանի երեխեքս խելոք քնած են, այդ գործերը պետք է արագի մեջ վերջացնեմ։ Հələ նայեք ինչ սիրուն ա երեխեք։ Բացվել են, բայց խի են պառկել, չգիտեմ, երևի շատ են բոյով, նրանից ա։ Մի հատ կոֆե դնեմ, կոֆե խմենք, աղջիկեք ջան, ու անցնենք գործի։ Այսօր ամբողջ օրը ռաբոչի եմ։ Գեորգի մայկանը հին ու նոր աշխատանքային դրսի է։ Այնպես որ այդպես, սիրուններս, ոնց կա, հենց այդպես է ներկայանում ենք, էլ չեն գնում, փոխվում, նորից գալի, նորից ռաբոչի հագնում։ 20 մարկ արդեն լոբի եմ ցանել։ Հիմա գնամ մի 20 մարկ էլ ցանեմ ու վերջ։ Բայց ասի մինչև ձեր հետ կոֆե չխմեմ, մի հատ ձեզ իմ գեղեցկությունները ցույց չտամ, ոչ մի տեղ չեմ գնա։ Տեսեք, երեկ ինչեր եմ պատրաստել։ Մի հատ դուք էս գեղեցկությանը նայեք։ Հələ դուք տեսեք, աղջիկներ ջան։ Էս երեկ, էս ներսն էի մտցրել, հետո հանեցի, էսպես փակեցի, դրա համար էս երկու տոչկեն երևում է, բայց ոչինչ, կարևորը ընտիր ա ստացվել։ Էս տորթն ա, սնիկերս ա, կկտրեմ, անպայման ներսը կտեսնեք։ Այն որ օր օրի ես ինձ բացահայտում եմ, օր օրի։ Էս տարանք, անցանք հաջորդին։ Էս էլ իմ նոր ստեղծագործությունը։ Մի հատ դուք էս գեղեցկությանը տեսեք։ Մի հատ տեսեք էս հրաշքներին։ Մնում ա գլազուրա պատեմ, կամ շոկոլադա պատեմ, կամ վիլյուրա պատեմ։ Տեսնենք ինչպես պետք է պատրաստեմ, ինչով պետք է պատեմ և վայելենք։ Փոքրիկներ էլ ունեի պատրաստած, երեխեքի հետ վայելեցինք, շատ համեղ էր։ Նու փոքրիկ, մի փոքր ավելացել էր, այսպես փոքրիկ կեքսերի են թղթերի մեջ դրեցի, սառնարան սառավ հանեցինք, որպես պաղպաղակ վայելեցինք, բայց դե էսի պաղպաղակ չի։ Սենց համեղ դեսերտ ա։ Էս էլ իմ սիրունությունները։ Կարող է всё-таки մեկը վայելենք իրար հետ։ Այնց եմ ուզում ուտեմ, բայց չեմ ուտում։ Էլի փոքր երեխեքի հետ համը տեսել եմ ու վերջ։ Գյորգին ասում է, ջան, ինչ լավ ա, կգամ կոֆե ես կխմեմ, կուտեմ։ Ասում եմ, բա, Գյորգի ջան։ Օր օրի ես ինձ բացահայտում եմ։ Տորթը թխեցի, վերջացրեցի, ասեցի, սպասեք, լը մի հատ փորձեմ, տեսնեմ ինչ կստացվի։ Ու արդյունքում, так что, աղջիկեք ջան, եք չվախենաք փորձելուց։ Փորձը փորձանք չի բերում։ Ձեզ տեսեք ամեն տեղ, ամեն մասնագիտության մեջ։ Անհնար ա, որ ձեռք տաք ու չստացվի։ Անհնար ա։ Ես, օրինակ, մեկը, ես ինքս շատ-շատ էի հավատում, որ իմ մոտ ամեն ինչ կստացվի։ Ոչ թե հավատում էի, այլ վստահ էի, որովհետև ես ինչ արել եմ, չստացվել չի եղել։ Միայն իմ մոտ չի ստացվել շերտավոր խմորը։ Մի քանի անգամ արել եմ, չի եղել ու տենց կիսատ եմ թողել, միգուցե մի երրորդ, չորրորդ անգամ անեի ու ստացվեր։ Բայց դե էդ էլ ժամանակի ընթացքում էդ էլ կստացվի։ Դրա համար չեմ նեղվում։ Ամեն դեպքում, աղջիկեք ջան, շատ-շատ ուրախ եմ։ Մի հատ դիմակ դնեմ, թարմանամ։ Մի տեսակ այսօր օրը շատ լավն ա, շատ շոգ ա, ընտիր ա, բայց ոնց որ անընդհատ ցանկանամ քնեմ։ Ոնց են ասում, մղավ ա նստած, ինչ ա նստած է, այդ ձև ա մոտս, բայց չեմ կոտրվում։ Երեխեքին նոր քնացնում եմ, ու զգում եմ, որ աչքս կպնում ա։ Բայց ասում եմ, աննա եկած քնելու ժամանակ չի լիքը գործ ունես։ Եթե քնես, գործերդ կմնա։ Գնաց։ Ինչ համով ա։ Շատ համով ա։ Չբերեմ մի հատ դեսերտ ուտենք, թե չէ։ Չէ, շոգ ա։ Գնամ գործս վերջացնեմ, գամ նոր արագ-արագ կոֆես խմեմ ու շուտ գնամ։ Տղաս ու աղջիկս որ քնեցին, մի 2 ժամ կքնեն։ Իրանց խոսք եմ տվել, հենց արթնանաք գնում եմ խանութ, ձեր համար նվերներ առնեմ։ Արսենը մեքենա է ուզում, Էլինան նույնպես, Էլինան էլ անցել է մեքենաներին, ռոզովի, ռոզովի մեքենա։ Так что, աղջիկեք ջան, կամ որ երեխեքիս խոսք եմ տվել, խանութ տանում։ Օրինակ, երեկին փոքրուց ինչ խոսք եմ տվել, արել եմ։ Ինչը որ չեմ արել, չեմ արել։ Իսկ հիմա իրա մոտ ամեն ինչ այնպես է, ասենց տպավորվել, հիմնավորվել, որ իմ խոսքը գործ է։ Եթե ես ասեցի կանեմ, եթե չասեցի չեմ անի։ Հիմա ուզում եմ այդ ամեն ինչը Արսենի ու Էլինայի մոտ էլ լինի, իրանք էլ այդ ամեն ինչը ընկալեն, հասկանան այնպես, ինչպես որ էրիկը։ Եթե ասեցի կանեմ, ուրեմն կանեմ։ Եթե ասեցի չէ, չէ։ Կամ պետք է ոչ մի բան չասեմ, կամ էլ եթե ասում եմ, ուրեմն անում եմ։ Պետք է վստահ լինեն իմ խոսքի վրա, որ ես ասում ու անում եմ, կամ ասում ու չեմ անում։ Այդպես, երիկը հիմա լավ գիտի իմ խոսքի ուժը։ Եթե ես ասեցի, սենց պետք է լինի, սենց պետք է անեմ, ինքը արդեն 100%-ով վստահ է, որ իմ ասածը պետք է պարտադիր լինի։ Եթե ասեցի չէ, ուրեմն ոչ մի բան չի լինի։ Հիմա այդ ամեն ինչը աշխատում եմ Արսենի ու Էլինայի ուղղությունով, որ իրանք էլ հասկանան մամայի խոսքի ուժը, որտեղ է գործում, որտեղ չի գործում։ Մետ էլ այդպես, աղջիկիկ ջան։ Այդպիսի բաներ։ Այսօր այնքան հանգիստ են։ Գնացի հող, հետևիցս Արսենն եկավ, բավականին օգնեց։ Հետո եկա տեսա Էլինան խելոք նստած մուլտիկ են նայում, հաց սարքեցի, հաց կերան։ Մամ, գամ դուրս, ասեցի արի Էլինան, գնացինք, էլի մի 10 րոպե երկու մարգ բացեցի, տուն եմ ուզում գնամ, բերեցի տուն, պաղպաղակները տվեցի կերան, այդ փոքրիկները, թեյ սարքեցի, խմեցին, ու խելոք նստել են, նորից գնացել եմ 5 մարգ լոբի եմ ցանել ու նորից հետ եմ եկել։ Եկա լվացքը փռեցի, տները ամբողջովին մաքրեցի, ամանները լվացի, հիմա էլ երեխեքիս քնացրեցի, նորից գնում եմ հողամաս։ Արդեն մի թեթև այն շոկը կոտրել է, էլի, էլ այն ժամը չի, որ լավ տենց եռացնի։ Գնամ այդ մնացածն էլ անեմ։ Էրիկս խելոք կնստի, չի արթնացնի։ Ես էլ գործերս վերջացնեմ։ Սիրուններ ջան։